37-ամյա գործունեություն, հազարավոր բուժառուներ, կոչմանը հավատարիմ քիթ կոկորդ ականջաբան Երանուհի Վարագյան։ Անհատ, ով դեռ ուսանողական տարիքից հավատարիմ մնալով Հիպոկրատի երդմանը, հարազատ Գյումրիում ծավալում է մասնագիտական գործունեություն։ Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի քիթ կոկորդ ականջաբան բժշկուհի Վարագյանը եղել է մարզի ընդհանուր մասնագետ, ապա գլխավոր մանկական լոր մասնագետ։ Երանուհի Վարագյանը 88-ին թիմակիցների հետ բուժառուներին սպասարկում և անհրաժեշտության դեպքում վիրահատում էին մանկապարտեզի հարմարեցված շենքում։ Այժմ արդեն եվրոպական և հայկական քիթ կոկորդ ականջաբանության առաջատար ասոցիացիաների անդամ Երանուհի Վարագյանը տեղայնացնում է լոր մասնագիտության միջազգային փորձը, կատարելով բարդ վիրահատություններ։ Արդեն 17 տարի աշխատանքից դուրս մասնագետը սպասարկում է նաև սեփական կլինիկայում՝ քիթ կոկորդ ականջ ամբուլանսում, որտեղ բաց դռների օրերի շրջանակներում իրականացվում են անվճար խորհրդատվություններ։ Բժշկուհին վերապատրաստվել է Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Անգլիայում, Բրյուսելում։ Զալցբուրգի բժշկական ծրագրի ավարտին միակը 36 երկրների ներկայացուցիչներից, ով արժանացել է գերազանցության դիպլոմի։ Տարիներ շարունակ բժշկուհի Վարագյանը աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով մշտապես ներմուծում է նորարարական նոր մոտեցումներ։ Երանուհի Վարագյան, կոչմանը նվիրյալ։ Բժշկությունը իմ համար առաքելություն է և այն ավարտին հասցրած կհամարեմ, երբ թոռնիկներս կշարունակեն իմ սկսած գործը։ Հուսալի բժիշկ անվանակարգում «Կոչումը կին. Ոսկե կոդ 2024» մրցանակ է շնորհվում քիթ կոկորդ ականջաբան Երանուհի Վարագյանին։